Բարի երեկոդուք, դիտում եք հոր լրատվական ծրագիրը։ Այս գիշեր Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հիմնականում պահպանվել է ապրիլի 5-ի ժամը 12-ին ձեռբերված կրակի դադարեցման շուրջ պայմանավորվածությունը, հայտնել են մեր երկրի ռազմական գերատեսչության մամլոցարայությունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության այսօր տարածած հաղորդագրությունը, թե իբր հայկական ուժերը տարբեր տրամաչափի ականանետերից կրակ են վարում, իրականությանը չի համապատասխանում։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները խստորեն հետևում են կրակի դադարեցման շուրջ ձեռբերված պայմանավորվածությանը, հայտնում են մեր երկրի ռազմական գերատեսչությունից։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն անցկացրել է աշխատանքային խորհրդակցություն նվիրված Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանում տիրող իրավիճակին։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ նախագահ Սահակյանը կարևորել է մարտական գործողությունների դադարեցումը և հրադադարի ռեժիմի վերականգնումը, միաժամանակ նշելով, որ Արցախի հանրապետության պաշտպանության բանակն արդյունավետորեն է իրականացրել մեր երկրի և ժողովրդի անվտանգության ապահովման իր առաքելությունը ու այսուհետևս պատրաստ է կասեցնել հակառակորդի ցանկացած ագրեսիվ ոտնձգություն։ Խորհրդակցությանը մասնակցում էին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, վարչապետ Արայիկ Հարությունյանը, պաշտոնատար այլ անձինք։ Նույն աղբյուրի համաձայն նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է ՀՅԴ պատվիրակության կուսակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանի գլխավորությամբ։ Հանդիպմանը քննարկվել են ներքին և արտաքին քաղաքականության առնչվող մի շարք հարցեր։ Հատուկ ուշադրության կենտրոնում են եղել Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանում ապրիլի 1-ից 4-ը հակառակորդի կողմից սանձազերծված լայնածավալ պատերազմական գործողություններին և դրանց հետևանքներին վերաբերող հարցերը։ Նախագահ Սահակյանը նշել է, որ օրհասական պահին ողջ հայ ժողովուրդը ցուցաբերեց օրինակելի միասնականություն, կարևորելով այս գործում նաև քաղաքական ուժերի դերակատարությունը։ Հանդիպմանը ներկա էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահրամ Բալայանը, պաշտոնատար այլ անձինք։ Առաջի ձեռքից առաջի գծում գտնվող մեր երկրորդ հանրապետության նախագահի շուրթերից իմացանք ինչ է կատարվել, որ մեր համար շատ կարևոր էր պատկերացնելու ամբողջ այս ընթացքում տեղի ունեցածը։ Շատ ուրախ եմ, որ մեր գնահատականները լիովին համընկնում են, իսկապես աննախադեպ էր այն ոգևորությունը, որ համայն հայության մոտ դրսևորվեց, և Արցախը բոլորը միահամուռ այսօր համարեցին, որ հայրենիքը սկսվում է այստեղից, և եթե վտանգված է Արցախը, վտանգված է ողջ հայրենիքը, և այս ոգին պետք է կարողանալ պահել։ Ադրբեջանը չհասավ ոչինչի, նույնիսկ ռազմավարական առումով այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության նիստում հայտարարել է պաշտպանության նախարարը։ Սիրան Օհանյանն ընդգծել է այս օրերին մեր երկրի հասարակական համախմբումը կամավորական շարժման վերածնունդը, զինվորների և կամավորների հերոսությունը։ Ադրբեջանի կողմից սանձազերծված գործողությունները աննախադեպ էին ոչ միայն 1994 թվականի զինադադարից հետո, այլ ընդհանրապես Ղարաբաղյան առաջի պատերազմի համեմատ, հաշվի առնելով մի քանի հանգամանքներ։ Առաջի հերթին ռազմական տեսանկյունից, որ շփման գծի ողջ երկայնքով կիրառվող կրակի խտությունը, կիրառվող զինատեսակների և ռազմական տեխնիկայի տեսակները, որի մասին նաև պարբերաբար իրազեկվել է մեր հանրությունը, ներգրաված ուժերի և միջոցների քանակը և նրանց շարունակական ծավալումը և մոտեցումը առաջնային գծին, ժամանակային համեմատության մեջ կորուստների մեծ քանակը, ընդ որում Ադրբեջանի Հանրապետության կորուստների քանակը համեմատած պաշտպանության բանակի կորուստներին բազմակի էին, կարելի ասել շուրջ 10 անգամից ավել, հակամարտող ուժերի մարտական պատրաստության աստիճանը հրադադարից ի վեր, որովհետև բավականին լուրջ աշխատանքներ է տարվել բարեփոխումների և զինված ուժերի մարտունակության, մարտական կարողությունների բարձրացման ուղղությամբ, վարձկանների, ահաբեկիչների առկայությունը Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի տարբեր ուղություններում կիրառման ընթացքում և նրանց ագրեսիվ գործողությունները,
Իրավական տեսանկյունից Ադրբեջանի կողմից սանձազերծված ագրեսիայի ակնհայտ բնույթը, որովհետև նույնիսկ եթե նրանք ասում են, որ նրանք պատասխանել են մեր գործողություններին, այդ բնույթի, այդ լայնամասշտաբությամբ իրականացվող գործողությունները թույլ է տալիս ասելու, որ դրանք նախորոք նախապատրաստված էին և ոչ համաչափ գործողություններ էին։ Ադրբեջանի զինծառայողների, դիակների և ոչնչացված ռազմական տեխնիկայի առկայությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում, որի մասին նաև մեր հանրությունը իրազեկվել է, հումանիտար տեսանկյունից ակնհայտ ռազմական հանցագործությունների առկայությունը, այսինքն խոշտանգումները, գլխատումները և սանձազերծված գործողությունների լայնամասշտաբ լինելը, հասարակական տեսանկյունից մեր համար, պարոն վարչապետ, ակնհայտ է մեր հասարակական համախմբումը և կամավորական շարժման պատրաստականությունը, կարելի ասել վերածնունդը, մեր հասարակության մեջ տիրող բարձր բարոյականական մթնոլորտը և նաև այն հերոսությունները, որ ցուցաբերել են պաշտպանության բանակի զինծառայողները և կամավորական շարժման ներկայացուցիչները, ազատամարտի վետերանները և մնացած ովքեր, որ Լեռնային Ղարաբաղ են մեկնել պաշտպանելու մեր հայրենիքի այդ հատվածը։ Եվ այդ հերոսությունների արդյունքում Ադրբեջանի Հանրապետությունը, կարելի ասել, ոչինչի չի հասել, նույնիսկ ռազմավարական առումով մեր տեղեկատվական դաշտում ներկայացված այն տեղեկությունները, որ մի քանի բնակավայրեր իրենց մոտ են գտնում, տվյալ բնակավայրերը Թալիշ, Նոր Սեյսուլան գյուղերը, ուրեմն գտնում են Լեռնային Ղարաբաղի պաշտպանության խորքում, մարտավարական առումով մի քանի վայրերում, հարավում, կենտրոնում և հյուսիսում ավելի լայնամասշտաբ իրականացված և թեժ կետերում վերահսկողությունը, նախաձեռնությունը և կրակային խոցման հնարավորությունները գտնվում են պաշտպանության բանակի համապատասխան ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Եվ այս առումով մենք պետք է իհարկե ազգովի գլուխ խոնարհենք մեր զինվորների, մեր հրամանատարների և մեր կամավորականների, որոնց գործողությունների շնորհիվ մենք կարողացանք Ադրբեջանի Հանրապետության կողմից սանձազերծած գործողությունները ետ մղել և օպերատիվ մարտավարական նախաձեռնությունը պահպանել պաշտպանության բանակի ստորաբաժանումների ձեռքում։ Այժմ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որովհետև գիտեք, որ Մոսկվայում հանդիպել են երկու պետությունների զինված ուժերի գլխավոր շտաբի պետերը կրակի դադարեցման ուղղությամբ և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի փոխօգնության պայմանավորվածության շրջանակներում Հայաստանի Հանրապետությունից կամավորական շարժման, ինչպես նաև համապատասխան միջոցառումների իրականացման պայմաններում այսօր պաշտպանության բանակի մարտունակության աստիճանը, նրա մարտական կարողությունները, պաշտպանության ընդհանուր առմամբ ձևավորված դասավորվածությունը, պաշտպանության բանակի ծավալումը համապատասխան հատվածներում և նրա պատրաստականության աստիճանը թույլ են տալիս ասելու, որ նրանք պատրաստ են այսօր պատրաստության և ոչ միայն պատրաստության, այլ հակառակորդի կողմից հետագա գործողությունների կանխարգելման ուղղության արձագանքման ցանկացած գործողությունների։ Ապրիլի 2-ից 5-ն ընկած ժամանակահատվածում Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում տեղի ունեցած մարտական գործողությունների ընթացքում հակառակորդն աչքի ընկավ աննախադեպ բարբարոսական գործողություններով ոչ միայն պաշտպանության բանակի զինծառայողների, այլև խաղաղ բնակչության հանդեպ։ Սրանք այդ հանցագործությունները կատարող մարդասպանների միայն մի մասի դիակներն են, ովքեր հայ զինվորների կողմից ոչնչացվել են նահանջելու կամ ավելի ճիշտ փախուստի պահին։ Ադրբեջանական բանակի զինծառայողների կատարած հանցագործությունների փաստի արդիվ համապատասխան ռազմաիրավապահ մարմինների կողմից հարուցվել է քրեական գործ։ Ռազմաճակատում իրականացվում են անհետաձգելի քնչական գործողություններ։
Պաշտոնական այցով Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հանդիպում է ունեցել այդ երկրի արտաքին գործերի նախարար ԵԱԿ գործող նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ, նշելով, որ իր այցը Գերմանիա կայանում է այնպիսի մի ժամանակահատվածում, երբ Ադրբեջանի կողմից լրջագույն մարտահրավեր է նետված Լեռնային Ղարաբաղին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, Սերժ Սարգսյանը հանգամանորեն ներկայացրել է այս օրերին Ադրբեջանի կողմից զինադադարի խախտման և իրադրության աննախադեպ սրման պատճառով առաջացած լարված իրավիճակն ու վերջին զարգացումները։ Հայաստանի Հանրապետության նախագահը նշել է, որ ակնկալվում են խաղաղության ուղղված գործնական քայլեր, իսկ 1994 թվականի զինադադարի ռեժիմի վերականգնումից հետո այն խստորեն պահպանելուն միտված մեխանիզմների կիրառում։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը վերահաստատել է իրավիճակի կապակցությամբ հակամարտության կողմերին արված իր կոչը, ևս մեկ անգամ ընդգծելով, որ հակամարտությունը չի կարող ունենալ ռազմական լուծում և կողմերը պետք է քաղաքական կամք ցուցաբերեն ու վերադառնան Միսկի խմբի համանախագահների ձևաչափով բանակցություններին։ Արտաքին գործերի նախարար Շտայնմայերը կարևորել է հակամարտության գոտում վստահության ամրապնդման միջոցառումների իրականացում, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասինյակի կողմից շփման գծում մոնիտորինգի վերսկսումը։ Հանդիպմանը երկուստեք կարևորվել է զինադադարի խախտման դեպքերի հետաքննության մեխանիզմի ստեղծումը։ Սերժ Սարգսյանն այս առումով անհրաժեշտ է համարել նաև ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի մանդատի ընդլայնումը և նրա գլխավորությամբ գործող Գրասինյակի կարողությունների մեծացումը։ Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության շփման գծում տիրող իրադրությանը հանգամանորեն անդրադարձ է կատարվել նաև Սերժ Սարգսյանի և Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հանդիպմանը։ Բանակցությունների արդյունքներն ամփոփել են համատեղ Մամլո Ասուլիսում։ Հակառակորդն ի սկզբանե նպատակային պայքարը մղել ոչ այնքան զինված ուժերի, որքան խաղաղ բնակչության դեմ։ Առաջինան թիրախում առաջնագծին ամենամոտ գտնվող Թալիշն է հայտնվել։ Շրջվարչակազմի ղեկավարը, ով այդ օրասական պահին Թալիշ էր եկել, ավելի ուշ պատմում էր. Մոտ 200 արկ ու հրթիռ է հարվածել գյուղին։ Առաջին հայացքից անհավատալի թվացող այս հայտարարության ճշմարտացիության մեջ այսօր տասնյակ լրագրողներ են համոզվել հենց տեղում։ Միակ անճշտությունը թերևս թվի մեջ կարող է լինել։ Թալիշ ուղարկված արկ ու հրթիռների քանակը 200-ից անհամեմատ շատ է եղել։ Ծաղկուն Թալիշն ավերվել է, գյուղը հրետակոծվել է կանխամտածված նպատակային և երկար ավերվել են բնակելի տներ, հասարակական նշանակության շինություններ, շարքից դուրս են եկել ենթակառուցվածքները, անվնաս տուն դժվար է գտնել, լրիվ կամ մասնակի բոլորն էլ վնասվել են։ Արկերի և հրթիռների չդադարող տարափիտակ է իրականացվել առաջին հարվածի հետ ապահով թաքստոցներում ապաստանած բնակչության տարահանումը։ Վերջին 2-3 օրերի ընթացքում շատ է խոսվել այն մասին, թե հրետակոծությունների արդյունքում ինչ վնաս է հասցվել Թալիշ գյուղին։ Այստեղ այցելելով տեսնում ես հրետակոծության իրական հետևանքները։ Գյուղում ըստ էության հատուկենտ կանգուն շինություններ կարելի է հանդիպել և հավատալ, որ գիշերվա կեսին նման հրետակոծության արդյունքում զոհեր չենք ունեցել, պարզապես անհավատալի է, բայց փաստ։ Հրետակոծության և տարհանման ողջ ընթացքում իսկապես Թալիշը խաղաբնակիչներից զոհեր չի ունեցել, սակայն հաջորդ օրը, երբ հրետակոծության փոքր դադարների միջև ընկած միջակայքում հնարավոր եղավ մտնել գյուղ, պարզվեց ողբերգական իրողությունը։ Հրետակոծությունից մեկ օր հետո պետք է իմանայինք, որ զոհեր այնուամենայնիվ ունեցել ենք։ Տարեց ամուսինները հենց իրենց տանն են խոշտանգվել և սպանվել ադրբեջանցների կողմից։ Ադրբեջանցները շատ կարճ ժամանակ կարողացել են տիրել գյուղի մի հատվածին և այդ ընթացքում է, որ գյուղից չհեռացած տարեցները նրանց զոհն են դարձել։ Թուրքը ամեն դեպքում իր դեմքը չի կորցնում։ Առաջնագծում տիրող հարաբերական անդորից օգտվելով հայկական և արտասահմանյան տասնյակ լրատվամիջոցների ներկայացուցիչներ այսօր ժամեր շարունակ աշխատել են ավերակների մեջ, արձանագրել, նկարահանել, զրուցել։ Հարաբերական անդորը նաև թալիշեցիներն են օգտագործել, ընտանիքներն արդեն ապահով վայրերում են, պարզապես առաջին անհրաժեշտության ապրանքներ և իրեր պետք է հանեն տներից, հեռացել են կանայք և երեխաները, տղամարդիկ հայրենի հողին ամուր են կանգնած։ Այդ հողում ես ծանվել եմ, այդ հողում պիտի մեռնեմ ախպերիս։ Եսի իմ գյուղ ուստա, ես չեմ թողի, ները տղերքը պոստ են պալվես, հախնեմ ես, տամ տա են չախպեր, տա ես իմ խելքին չախպեր։ Մեր հողերը պայնք ամար տները կան դեն վրկայի, ոզ մենք ստեմանանք շենումը, այդ ամար մետքը։ Ես վեշն է վարտարում ենք խող հարախավար մեջին ապահովին են, պենչ ունենք, երկու պատա թոք հանդի, բայց այս ատանենք խոս տղվարենք ենք, ուրենք հրանց հալատ սնան, սա երկորդ հետնեմ ես անցկենում արդեն տրա մեջով,
Ոքին կա, քանդվածն էլ կվերականգնվի, իսկ թե ով է պատասխանտալու խաղաբնակչության դեմ այս անթաքույց հանցագործությունների համար, դեռ մնում է հռետորական հարց։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։ Այժմ մեր տաղավարում հյուրընկալել ենք այն միավորման հրամանատարի տեղակալ գնդապետ Դավիթ Դավթյանին։ Բարի երեկո, պարոն գնդապետ, պատիվ ունեմ եւ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո։ Այսօր կարծես իրադրություն առաջնագծում համատաբար հանգիստ է, ինչ տեղի ունեցավ այս մի քանի օրերին ձեր կարծիքով եւ ինչ նպատակ ուներ հակառակորդը։ Ինչպես գիտեք, սույն թվականի ապրիլի 2-ին ժամը 3-ի սահմաններում Ադրբեջանի Հանրապետությունը իր էլիտար ստորաբաժանումներով, հատուկ նշանակության ստորաբաժանումներով, աջակցելով ավիացիայի, զրահատեխնիկայի ուժերով, օգտագործելով նաև հանկարծակիության գործոնը, փորձեց ճեղքել պաշտպանության բանակի առաջնագիծը։ Ну, ինչպես գիտեք, առաջնագծում հանդիպելով մեր սահմանապահ տղաներին եւ ստանալով համապատասխան հարված, ունենալով կենթանի ուժի եւ տեխնիկայի մեծաթիվ կորուստ, ստիպված եղավ կանգ առնել եւ հետ շպրտվել։ Իմ կարծիքով հակառակորդը մի քանի նպատակը մի քանիսն էր, առաջիններից մեկը ճեղքել պաշտպանության գիծը, մխրճվել պաշտպանության գոտի, զբաղեցնել բարենպաստ բնագիծ եւ այնուհետեւ հաջողության ունենալով դեպքում շարունակեց զարգացնել գործողությունները։ Դրանով նա իր զինված ուժերի բանակի հեղինակությունը կբարձրացներ իր ժողովրդի առջև, ինչպես նաև կարդարացներ իր ղեկավարության, մասնավորապես ռազմական ղեկավարության գործնություն այսքան տարիներին։ Մի խնդիրներից մեկը կարելի է համարել, որ նա փորձեց, այսպես ասած, ճակետների մեջ իր ուժը ցուցադրել, դրանով կոտրել մեր բանակի ոգին, մեր ժողովրդի ոգին եւ ցույց տալ, որ կարող է ռազմական ճանապարհով լուծել Լեռնային Ղարաբաղի հարցը։ Իմ կարծիքով դա էր նպատակները, բայց թույլ տվեց մի քանի բացթողումներ, որը հաշվի չառավ։ Առաջինը նա մոռացել էր ոչ վաղ անցյալի Ղարաբաղյան պատերազմի դասերը, հաշվի չէր առել այդ դասերը։ Կարելի է համարել նաև բացթողում այն հանգամանքը, որ նա չէր պատկերացրել, որ այսպիսի կայծակնային արագությամբ կարող են հավաքվել ազգովի մի բռունցք դառնալ արագորեն ազատամարտիկները, կամավորականները։ Սա հակառակորդին միանգամից կաթվածահար արեց։ Պարոն գնդապետ, ուրեմն այսօր Արցախի անվտանգությունն ապահովում է 18-ամյա երիտասարդը, ինչպես գնահատեիք նրա կատարած այս օրերին։ Միանշանակ գերազանց կարելի է գնահատել 18-ամյա զին ծառայողի խնդիրը։ Ну, դա ինչքան էլ որ ես երիտասարդի մասին փորձեմ բարերով նկարագրեմ, նրա բնութագրեմ, դա այդպիսի տպավորություն համոզիչ չեմ թողնի, ես պետք է փաստերով խոսեմ։ Կարամ թվարկեմ մի քանի փաստեր հենց տեղի ունեցած հարձակման օրվան եւ նրան հաջորդող օրերին։ Առաջնագծում կանգնած 18-ամյա, 19-ամյա դիրքի ավակը ռադիոկապի միջոցով զեկուցում է իր գումարտակի հրամանատարին, տեղեկացնում, որ կորուստներ ունի, մնացել է ինքը եւ իր կողքի դիտորդը, շարունակում է մարտը, չնայած մնացել է մի պահեստատու, բայց միևնույն է, այսպիսի տեղեկություններ կան։ Առաջնագծում կանգնած 19-ամյա երիտասարդը Մարատ Պետրոսյանը առաջին գծից հակառակորդի 3 տանկ է խոցել, առաջին գծից ֆագոտ կայանքով, եւ ընկերները նրան հանակով
մականուն են դրել, ուստա են ասում, վարպետ են ասում, ուղաթիր է խփել մեր շարքային Մալխասյանը, ուղաթիր է խփել մի այնպիսի զինատեսակով, որի մարտավարականը բնութագրի մեջ չկա ուղաթիր խփելու խնդիրը, նա ՁՀՆ-7-ով խփում է հակառակորդի ժամանակակից ուղաթիրը. Այսպիսի փաստերը ինձ թվում է բավական է, որ շատ բարի։ Հիմա առաջնագծում հարաբերական Անդոր է, արդյոք հավատանք հակառակորդին։ Հավատալ չեմ կարող ասեմ, բայց մենք խնդիր ենք ստացել, որ ներկա պահին պահպանել հրադարատարի ռեժիմը, պահպանում ենք, խնդիրը փոխվելու դեպքում կգործենք համաձայն նոր ստացված խնդրի։ Եվ ինչպիսին է զինվորի բարոյական վիճակը առաջնագծում, ըստ ձեզ։ Գիտեք, մի անբացատրելի, մի նախանձելի, մի երևի շատերի կողմից ոչ պատկերացնելի իրավիճակ է ստեղծվել ներկա պահին առաջնագծում։ Հավաքվել ենք ազգովի, մի բռունցք ենք դարել և պատրաստ ենք խփել այնտեղին, որտեղ պետք է։ Ես ուզում եմ մեջ բերեմ տիկին Ժաննա Գալստյանի խոսքը, երկու օր առաջ զանգել է և ասում է, ես սիրահարվել եմ իմ ազգին, ես նորից համոզվեցի, որ մենք պատրաստ ենք իրականում և նման մթնոլորտում բարոյական վիճակը զինվորի գերազանց և այլն։ Շնորհակալություն, պարոն գնդապետ։ Իմ հյուրներ են միավորման հրամանատարի տեղակալ գնդապետ Դավիթ Դավթյանը։ ԼՂ կառավարությունը երեք սկսել է աշխատավարձերի վճարումը պետական բյուջեից վարձատրվող քաղաքացիներին, սովորական ժամանակացույցից շեղումը ըստ ֆինանսներին փոխնախարար Գրիգորի Մարտիրոսյանի 2 օր է, ինչը պայմանավորված է տեխնիկական խնդիրներով և ոչ աշխատանքային օրերով։ Ըստ փոխնախարարի, կառավարությունը մինչև ապրիլի վերջը կատարելու է ամսվա ժամանակացույցով սահմանված բոլոր սոցիալական պարտավորությունները։ Ես ուզում եմ հավաստիացնել մեր քաղաքացիներին, որ ԼՂՀ բանկային, բյուջետային և գանձապետական համակարգերը աշխատում են շտատային ռեժիմում։ 1-2 օրվա ուշացում տեղի ունեցավ, կապված որոշ տեխնիկական խնդիրների հետ, ներկա պահին բոլոր խնդիրները ապահովված են և երեկվանից, ամսի 5-ից սկսվել է աշխատավարձերի վճարումը պետական կառավարման մարմիններին, մի մասին արդեն իսկ վճարվել է, այսօր պետական կառավարման մարմինների աշխատավարձերը լրիությամբ կվճարվեն, ինչպես նաև կվճարվեն աշխատավարձեր դպրոցներին և մանկապարտեզներին։ Բոլոր վճարումները, որոնք նախատեսված են այս ամսվա համար, այս ամսվա ընթացքում կվճարվեն։ Սկզբնական շրջանում աշխատավարձեր, այնուհետև արդեն ապրիլ ամսվա կենսաթոշակներ, այնուհետև այլ սոցիալական վճարումներ և այլ։ Բոլոր ֆինանսական ռեսուրսները առկա են և մեր կառավարությունը լրիությամբ կատարելու է բոլոր պարտավորությունները աշխատավարձերի և սոցիալական վճարների գծով, ինչպես նաև ստեղծված իրաճակի ապահովման հետ կապված այլ անհրաժեշտ բոլոր ֆինանսական ծախսերը։ Քաղաքաշինության նախարարության կապիտալ շինարարության վարչության մասնագետները նախարար Կարեն Շահրամանյանի գլխավորությամբ այսօր Մարտակերտում չափագրել և գույքագրել են ղարաբաղ-ադրբեջանական բախումներից տուժած բնակարանների վնասները։ Դեռ 90-ականներին ռմբակոծություններից սահմանամերձ Մարտակերտն ամենաշատն է տուժել։ Քաղաքը ուղիղ 1 տարի մնալով գերության մեջ ամբողջությամբ ավերվել է։ Ազատագրվելուց հետո դանդաղ բայց հստակ քայլերով քաղաքը կայուն զարգացման ճանապարհն էր բռնել։ Մինչև հերդակորդությունները հագին աշխատանքներ են եղել, աշխատանքները եղել, տները վերանորոգվել են, ճանապարհները վերանորոգվել են, գազաբիկացվել է, ջրի մատակարարում մշտական ջուր Մարտակերտ ուժե մի տարի ավել է ջուր ունենք մշտական, լրիվ համարյա նորմալ կյանքի անցած ժողովրդը իրենց կենցաղով լրիվ ապրելի շինել նորմալ կյանքում։ Վերջին օրերին Թշնամին դարձյալ նշանառության տակ է վերցրել Մարտակերտը, զգալի նյութական վնաս պատճառել տեղացիներին բարեբախտաբար առանց մարդկային կորուստների։ Փառք Աստծո, էլի որ երեխոց պինչ պտահա, դրամադրությունից ընկնում չում, երբեք, մուք միշտ ուժեղ ենք լել, թորքը թոտրանամուր խանավիչ, որ մարդները ծրեվատուալ,
միշտ։ Եվ հոգեպես ենք ուժեղ, իլայլ ենք կանք ու կմնանք, թոթոր կտրանք ու խանավեջ, պատերավերականք վլանա, նույն կյանքում, նույն հունի մեջ ենք մոտ վլանա պրլանանք։ Արկակոցվել են բնակարանները, տուժել են քաղաքացունուցող գազատարը, այլ ենթակառուցվածքներ։ Այսքանով հանդերձ մարտակերտները վստահեցնում են, որ հողին կանգնած են ամուր։ Քաղաքապաշտպանության պլանի համաձայն քաղաքից տարհանված բնակիչներն արդեն վերադառնում են իրենց տները։ Հայ զինվորները ցենց հերոսականն պայքարալ մեր դլումնը վնկացած մեր ամբողջ հայությունը ժողովուրդը հավանական ամուք արդեն հավատումուք վար այդ զինադադարը վնկացած ամուք արդեն կամաց-կամաց երթևեկություն ենք անում։ Երևանից մարդիկ վերադարձել են իրենց տները, ահագին մարդիկ վերադարձել են, հիմի Շինարարության նախարարությունից անձնախմբով եկած մարտակերտ քաղաքը, որտեղ տները ավերված են, լրիվ տները չափագրում, եւ պետք է իստում է, որ շտով պետք է վերականգնել տները։ Մարդիկ, որ իրենց առօրյան կարելի հասկացել են նորմալ։ Քաղաքաշինության նախարարության տեխնիկական հսկողության բաժնի ազնագազմը քաղաքի երեք ուղություներով գնահատել է տուժած բնակարանների եւ ենթակառուցվածքների վնասների չափերը, չափագրել եւ գույքագրել է։ Նախարար Կարեն Շահրամանյանի խոսքով շինարարական վերանորոգման աշխատանքները կավարտվեն սեղմ ժամկետներում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունում ստեղծվել է օպերատիվ շտաբ, որը ղեկավարում է Հանրապետության վարչապետը, եւ շտաբի ինժեներական ծառայության աշխատանքները համակարգում է մեր քաղաքաշինության նախարարությունը, եւ այսօր քաղաքաշինության նախարարությունում այսօր մենք խորհրդակցություն հրավիրեցինք խորհրդակցություն, եւ տրվեց կոնկրետ հանձնարարականներ։ Առաջինը Մարտակերտի շրջանի Մարտակերտ քաղաքում իրականացնել աշխատանքներ, գույքագրել բոլոր ավերվածությունները, ինչպեսի ավերվածություններ են եղել, ինչպեսի վնասներ է հասցրել թշնամին, եւ հնարավորինս կարճ ժամկետում վերացնենք այդ ավերվածության հետևանքները։ Հունան Թադևոսյան, Մերոժան Հայրապետյան, հատուկ օր լրատվականի համար։ Ինչպես արդեն հայտնել ենք, հետակոտության տակ հայտնված բնակավայրերից տեղահանված բնակչությանը սոցիալական, պարինային և բժշկական օգնություն ցուցաբերելու համար կառավարությունը ստեղծել է օպերատիվ շտաբ։ Տեղահանվածներն ապահովվել են կեցության պայմաններով և սննդով։ Կառավարության աշխատակազմի պատասխանատուներն էլ զբաղվում են ընթացիկ խնդիրների լուծմամբ։ Հրետակոծության տակ գտնվող բնակավայրերից տարանված քաղաքացիների մի մասը Երևան հյուրանոցում են։ Արցախի համար ստեղծված այս ծանր իրավիճակում հազարավոր հայրենակիցներ սոցիալական օգնություն ցուցաբերելու պատրաստակամություն են հայտնել։ Բժիշկներն էլ շուրջօրյա հերթապահություն են իրականացնում։ Ինչպես ամբողջ հանրապետությունում, մեր մոտ նույնպես կազմակերպվել է շտաբ, օպերատիվ շտաբ, ընդգրկված է ամբողջ բուժազնակազմը, բժիշկներից մինչև կրտսեր բուժաշխատողներ, կազմակերպված են շուրջօրյա հերթապահություններ, մենք բոլորս ուշադիր հետևում ենք իրադրությանը, արտառոս դեպքեր չեն գրանցվել։ Տնօրինության հրամանով եկել եմ, ներկայացել եմ հյուրանոցը, որպեսզի նայենք բոլոր երեխաներին, տեսնեք տեղում ծանոթանակ ինչ խնդիր ունեն, եւ ընթացիկ հարցեր բուժումների վերաբերալ, ով խնդիր ունի բուժումը նշանակենք, նայենք եւ երևի դեղորայքով էլ ապահովենք։ Բոլոր տեղերը, որտեղ կան երեխաներ, որոնք կարիք ունեն մեր նայելու, մենք պատրաստ ենք, մենք պարտավոր ենք եւ բոլորին կնայենք։ Օպերատիվ շտաբն անմիջապես արձագանքում է տարանվածների դիմումներին, այդ եկած խնդիրների դեպքում ցուցաբերում համապատասխան օգնություն։ Աջակցելու ցանկություն ունեցողներն ավելանում են, ամեն մեկն իր հնարավորության սահմաններում փորձում է կանգնել մարդկանց կողքին։ Մեր հայրենակիցները, ովքեր տեղահանվել են Թալիշից, Մադաղիսի, Մարտակերտի համայնքներից, այս պահի դուրսությամբ կարելի է ասել հիմնականում տեղավորված են Ստեփանակերտ քաղաքում գտնվող հյուրանոցային համալիրներում, ինչպես նաև բարեկամների, հարազատների ընտանիքներում։ Գործող շտաբի, ուրեմն կենտրոնացված աշխատանքների շնորհիվ նրանց մասին ունենք բավականին տեղեկություններ, կարողանում ենք ըստ պահանջի, ըստ անհրաժեշտության նշված քաղաքացիներին օժանդակել այս պահի դուրսությամբ նրանց համար անհրաժեշտ պարագաներով եւ նյութերով, մասնավորապես սննդի, այսպես ասած, հարցերի լուծման,
կենցաղային այլ պարագաների հակուստեղենի խնդիրներն են ներկադրությամբ լուծվում։ Սահմանամերձ բնակավայրերի տեղահանված բնակիչները հիմնականում հանգիստ են, իսկ տարեցների մոտ արձանագրված ստրեսային վիճակը հայրենակիցների հոգատարությունն է բուժում։ Հարություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Մեր երկիրը հասել հերթական հումանիտար օգնությունը Երևանի քաղաքապետարանն ուղարկել է ավելի քան 100 տոննա սննդամթերք։ Կառավարության կողմից ստեղծված օպերատիվ շտաբի եւ Ստեփանակերտի քաղաքապետարանի հետ նախորոք ճշտվել են անհրաժեշտ ապրանքատեսակների ցանկը։ Ծրագրին մասնակցել են Երևանյան մի շարք խոշոր ընկերություններ։ Հաշվի առնելով, որ ստեղծված իրավիճակի հետ կապված քաղաքացիական պաշտպանության ծրագրի համապատասխան առաջնագծին մոտ ծառայակայված մի քանի բնակավայրերի բնակիչներ տեղափոխվել են ավելի ապահով տեղ, այսօրվա մենք ստացած այս օգնությունը, որը կազմակերպել է Երևանի քաղաքապետարանը, մոտ 100 տոննա քանակությամբ տարբեր տեսակի առաջին անհրաժեշտության մթերքներ հիմնականում կօգտագործեն այդ բնակիչների քարիքներ ապահովելու համար։ Պաշտպանության բանակը ամբողջությամբ ապահովված անհրաժեշտ մթերքներ, բայց հաշվի առնելով, որ այս օրերին հազարավոր կամավորականներ, ազատամարտիններ նույնպես այցելել են Ղարաբաղ և մեկնում են առաջնագիծ, նույնպես կօգտվում են նաև այդ մեր ազատամարտիկները և այն բնակիչները հիմնականը, որոնք տարահանվել են իրավիճակից ելնելով։ Բնականաբար հիմնական նպատակը դա հնարավոր աջակցություններ ըստ ճշտված ուղղությունների, պարոն Գրիգորյանի հետ օպերատիվ կապնվելով մենք ճշտել ենք և Երևանի քաղաքապետը շատ արագ հանձնարարական տվեց և իր նախաձեռնությունը պարոն Մարգարյանի, որպեսզի ովքեր ցանկանում են Երևանի քաղաքապետարանի գլխավորությամբ, նախաձեռնությամբ ըստ ճշտված ցանկերի, ուրեմն Ստեփանակերտի քաղաքապետի միջոցով, Լեռնային Ղարաբաղի կառավարության կողմից ստեղծված օպերատիվ շտաբի հետ ճշտված անվանած ցանկով, մենք շատ արագ կազմակերպեցինք, մոտավորապես մի քանի ժամվա ընթացքում կազմակերպվեց, բեռները հավաքվեց և այսօր միայն Ստեփանակերտ 5 ավտոմեքենա մոտավորապես 100 տոննա կշռով տարբեր հիմնականում սննդամթերք է առաքվել։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն պատրաստ է աջակցել Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության սրման հետևանքով տուժածներին օգնություն ցուցաբերելու գործին։ Այդ մասին Նյուսեմիթ քտակցի հետ զրույցում ասել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Երևանյան պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Լինելով երկու կողմերում արկամիակ մարդասիրական կազմակերպությունը, Կարմիր խաչի միջազգային կոմիտեն ուշադիր հետևում է իրավիճակին և պատրաստ է աջակցություն ցուցաբերել վերջին օրերի սրման հետևանքով աջած հումանիտար կարիքներին, նշել է Ամատունին։ Վերջին օրերին հակառակորդի կողմից սանձազերծած ռազմական գործողությունների ընթացքում բացի առաջնագծի դիրքերից ինտենսիվ հրթիռակոծության են ենթարկվել հանրապետության մի շարք խաղաբնակավայրեր և տարածքներ, ինչը զգալիորեն ավելացրել է ականների և չպայթած այլ զենք զինամթերքի հետ կապված նրավոր պատահարների հավանականությունը։ Ելնելով վերոնշյալից, ԼՂ-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը դիմում է հանրապետության բնակչությանը, կոչ անելով ամենուր լինել զգույշ և պահպանել անվտանգության կանոնները։ Ինքնակամ չմտնել հրետակոծության ենթարկված շինություններ կամ կասկածելի այլ տարածքներ, չպայթած ական, զենք զինամթերք կամ որևէ այլ կասկածելի առարկա հանդիպելուց չմոտենալ, ձեռք չտալ, հիշել տեղանքը և անհապաղ հայտնել համապատասխան մարմիններին։ ԼՂ-ի արտակարգ իրավիճակների պետական ծառայություն կարող է կդիմել շուրջ յուրագործող հետևյալ հեռախոսահամարներով 047-94-09-11, 047-94-39-11, գործում է նաև անվճար բջջային հեռախոսակապ 911 և 112 համարներով։ Մենք աշխատում ենք արտակարգ ռեժիմով և մեր հաջորդ թողարկումը ժամը 22-ին է։